Հունաստանի վարչապետ Ալեքսիս Ցիպրասն այցելել է Թուրքիա, ուր հանդիպում է ունեցել Թուրքիայի նախագահ Ռեջեփ Էրդողանի հետ։ Հանդիպման նպատակն է հարաբերությունների բարելավումը երկու հակառակորդ պետությունների միջև։ Ըստ Հունաստանի վարչապետի, անհրաժեշտ է ստեղծել համապատասխան պայմաններ և իրականացնել պատմական քայլեր հույն-թուրքական հարաբերությունների բարելավման ուղղությամբ։ Երկու ղեկավարների միջև ստեղծվել են աշխատանքային հարաբերություններ, որոնք որոշակիորեն նպաստում են հարաբերությունների բարելավմանը։ Հիշեցնենք, որ Թուրքիայի և Հունաստանի միջև, որոնք հանդիսանում են ՆԱՏՕ դաշինքի անդամներ, առկա են տարածքային և պատմական խնդիրներ, որոնք մեկ անգամ չէ, որ վերջիններից մոտեցրել են ռազմական բախման։ Արամ Ավետիսյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։